Անգլիական ժողովրդական հեքիաթներ։ Չարաճճի կաչաղակը։ Կանաչ արոտավայրի եզրին գտնվող մի փոքրիկ սպիտակ խրճիթում ապրում էր մի ծերուկ իր պառավի հետ։ Նրանք ունեին մի մեծ մոխրագույն կատու։ Ամեն առավոտ ծերուկը վերցնում էր թին, բահը, եղանը և գնում էր պարտեզ աշխատելու։ Իսկ նրա պառավ կինը կապում էր գոգնոցը, մաքրում տան փոշին, ավլում հատակը և սկսում էր հաց ու կարկանդակ թխել։ Թխելուց հետո դրանք դնում էր պատուհանի գոգին սառելու։ Մոխրագույն կատուն այդ ամենը հսկելու համար պառկում էր պատուհանի գոգին, արևի տակ։ Իսկ երեկոյան ծերուկը, նրա կինը և մոխրագույն կատուն նստում էին օջախի մոտ ու հաճույքով ընթրում էին։ Նրանք ուտում էին թարմ հացը, խմում էին կաթը և բաժանում կարկանդակը։ «Սրանից լավ ընթրիք չկա», ասաց ծերուկը։ «Հավանում ես, որովհետև ինքդ ես վաստակել», պատասխանեց կինը։ Ծերուկի տնակից ոչ հեռու ապրում էր առնետների մի ընտանիք։ Առնետները ամեն առավոտ դուրս էին գալիս արոտավայր խաղալու։ Արոտավայրը մեծ էր, այն ամբողջովին ծածկված էր խտուտիկներով։ Առնետներն ուտում էին խտուտիկի տերևները և ասում. «Մեզ համար ամենալավ ուտելիքը խտուտիկի տերևներն են»։ Արոտավայրում կային նաև թփուտներ, փոքրիկ բլրակներ։ Այնտեղ առնետները կարող էին խաղալ պահմտոցի, հետևիր ինձ խաղերը և վազքով մրցել։ Ահա թե ինչու նրանք միշտ ասում էին. «Աշխարհում ամենալավ տեղը մեր արոտավայրն է»։ Մի օր չարաճճի կաչաղակը եկավ առնետների մոտ։ «Ապա մի նայեք ծերուկի պարտեզին», ասաց նա ու թռավ։ Առնետները իրենց երջանիկ էին զգում, քանի դեռ չէին տեսել ծերուկի պարտեզը։ «Ինչ չքնաղ պարտեզ է», ասացին նրանք, «ինչու չպիտի ուտենք այս հյութալի կաղամբի տերևները։ Մենք այլևս չենք ուզում խաղալ այս արոտավայրում, չենք ուզում ուտել խտուտիկի տերևները»։ «Ոչ», գոռաց նրանց մայրը, «կաղամբները ծերուկինն են, նրանք ձերը չեն, այնպես որ իրավունք չունեք դիպչելու»։ «Միթե մենք չենք կարող մի քիչ ուտել», ասացին փոքրիկ առնետները, «շատ հեշտ է ցանկապատից ներս սողոսկելը»։ «Այդ մասին նույնիսկ չմտածեք», գոռաց մայրը, «այ դժբախտության մեջ կընկնեք։ Բացի այդ, մի ամբողջ արոտավայր ունեք ձեր տրամադրության տակ, միթե դա բավական չէ»։ Առնետների տնակից ոչ հեռու գտնվում էր մկան բունը։ Ամեն առավոտ մկները դուրս էին գալիս արոտավայր, նրանք վազվզում էին, աչքակապու խաղում և ուտում էին խոտի սերմեր։ Մկները շատ գոհ էին իրենց վիճակից, նրանք ասում էին. «Աշխարհի ամենալավ տեղը մեր արոտավայրն է»։ Մի օր չարաճճի կաչաղակը եկավ մկների մոտ։ «Ապա նայեք ծերուկի պարտեզին», ասաց նա ու թռավ։ Մկները ևս իրենց երջանիկ էին զգում, քանի դեռ ցանկապատից չէին տեսել ծերուկի պարտեզը։ «Ինչ չքնաղ պարտեզ է», ասացին մկները, «ինչու չպիտի խաղանք այնտեղ, ինչու չպիտի ճաշակենք պատուհանի կարկանդակը, ինչ լավ է բուրում, մենք այլևս չենք ուզում խոտի սերմ ուտել»։ «Ոչ», գոչեց նրանց մայրը, «կարկանդակը ծեր կնոջն է»։ «Միթե չպիտի կարողանանք դրա համը տեսնել», ասացին մկները, «մենք ներս կսողոսկենք ցանկապատից, կմագլցենք պատուհանի գոգը»։ «Այդ մասին նույնիսկ չմտածեք, այ դժբախտության մեջ կընկնեք։ Դուք մի ամբողջ արոտավայր ունեք ձեր տրամադրության տակ, միթե դա բավական չէ»։ Մկան բնից ոչ հեռու մի ծառ կար, ծառում մի փչակ, որտեղ ապրում էր երաշտահավների մի ընտանիք։ Ամեն առավոտ փոքրիկ երաշտահավերը դուրս էին թռչում փչակից, նստում էին ծառին և ուրախ ծլվլում։
հաճախ թռչում էին կանաչ արոտավայրի վրայով, ուտում էին փոքրիկ որդեր ու հատապտուղներ, նրանք շատ գոհ էին իրենց կյանքից։ Աշխարհում ամենալավ տեղը մեր արոտավայրն է, ասում էին փոքրիկ երաշտահավերը։ Իսկ որդերն ու հատապտուղներն ամենալավ ուտելիքն են, որոնց մասին կարելի է միայն երազել։ Սակայն չարաճճի կաչաղակը այժմ էլ գալիս է փոքրիկ երաշտահավերի մոտ ու ասում. «Ապա նայեք ծերուկի պարտեզին»։ Փոքրիկ երաշտահավերը իրենց երջանիկ էին զգում, քանի դեռ չէին նայել ծեր մարդու պարտեզին։ «Ինչ չքնաղ պարտեզ է», ասացին նրանք, «ինչու չպիտի թռչենք այնտեղ, ինչու չպիտի անուշ անենք այդ կարմիր խնձորները։ Տես, ինչ լավ են բուրում, նրանք ավելի լավն են, քան որդերն ու հատապտուղները»։ Ոչ, գոչեց նրանց մայրը, խնձորները պատկանում են ծերուկին ու նրա կնոջը, նրանք ձերը չեն։ Միթե մենք չենք կարող գոնե կտցել, հարցրին փոքրիկ երաշտահավերը։ Շատ հեշտ է թռչել ցանկապատի վրայով և հասնել նրանց։ Այդ մասին նույնիսկ չմտածեք, պատասխանեց մայրը։ Այ, դժբախտության մեջ կընկնեք, դուք մի ամբողջ արոտավայր ունեք ձեր տրամադրության տակ, միթե դա բավական չէ։ Կաչաղակը, որ ապրում էր մոտիկ անտառում, չարաճճիություն անելու համար միշտ պատրաստ էր։ Նա թռավ առնետների, մկների և փոքրիկ երաշտահավերի մոտ և ասաց. Ուշադրություն մի դարձրեք, թե ինչ են ասում ձեր մայրերը։ Երբ նրանք տանը չեն լինի, իսկույն փախեք ու մտեք պարտեզ և արեք այն, ինչ որ կամենում եք։ Սկզբում առնետները, մկներն ու փոքրիկ երաշտահավերը չէին ուզում լսել կաչաղակի խոսքերը, բայց ամեն օր, երբ նրանք նայում էին պարտեզին, կաղամբներն ավելի հյութալի էին թվում, կարկանդակն ավելի անուշ էր բուրում և խնձորները քանի գնում ավելի էին կարմրում։ Եվ ահա մի օր, երբ նրանց մայրերը տանը չէին, առնետները, մկներն ու երաշտահավերը մտան պարտեզ։ Ծերուկը աշխատանքով էր տարված, նրա կինը տունն էր մաքրում, նրանք չնկատեցին առնետներին, մկներին ու փոքրիկ երաշտահավերին։ Բայց մեծ մոխրագույն կատուն տեսավ ամեն ինչ։ Այդ ո՞վ է կրծում իմ տիրոջ կաղամբները, գոռաց կատուն։ Առնետները սարսափից կծկվեցին, հետո ուշքի գալով արագորեն փախան։ Սակայն մոխրագույն կատուն ավելի արագավազ էր, նա կարողացավ ճանկռել առնետների երկար ականջները։ Այդ ո՞վ է փչացնում տիրուհուս կարկանդակը, գոռաց կատուն, թռչելով պատուհանի գոգը։ Փոքրիկ մկները սարսափից գլորվեցին ներքև։ Այդ ո՞վ է կրծոտում իմ տիրոջ խնձորները, դարձյալ գոչեց կատուն և արագ բարձրացավ ծառը։ Երաշտահավերը հազիվ փախան։ Կատուն քիչ էր մնում բռներ նրանցից մեկին, և երբ վերջինս տուն գնաց, բոլորը տեսան, որ նրա պոչի փետուրներից մեկը չկա։ Մի քանի օր հետո, երբ մոռացան կատվի սարսափը, նրանք նորից սկսեցին երազել պարտեզ ընկնելու մասին։ Անհրաժեշտ է պարտեզ մտնել այն ժամանակ, երբ կատուն այնտեղ չի լինում, ասաց չարաճճի կաչաղակը։ Ես այդ մասին ձեզ տեղյակ կպահեմ։ Կաչաղակը նստեց ծերուկի տանիքին և սկսեց ծխնելույզից ականջ դնել։ Այդ ժամանակ ծերուկն ու նրա կինը նստած կրակի շուրջը ընթրում էին ու զրուցում, իսկ մեծ մոխրագույն կատուն քնած էր, նրանց ոտքերի տակ էր։ Վաղը սովորականի նման թագավորը ձիով կանցնի, ասաց ծերուկը։ Գնանք նրան տեսնելու, ասաց կինը, նույնիսկ կատուն կարող է թագավորին տեսնել։ Կաչաղակը թռավ իր փոքրիկ բարեկամների մոտ լսածը պատմելու։ Վաղը ծերուկն ու նրա կինը գնալու են թագավորին տեսնելու,
Կատուն էլ է գնալու նրանց հետ միասին։ Կգնաք պարտեզ, ձեզ ոչ ոք չի տեսնի։ Տեսնում եք, թե ինչ խելացի եմ ես։ Սակայն երբ առնետները, մկները եւ երաշտահավերը մտան պարտեզ, կատուն, ինչպես միշտ, լուսամուտի գոգին արևի տակ պառկած էր։ Կատուն անմիջապես վազեց նրանց հետևից, փոքրիկները հազիվ կարողացան իրենց գցել ցանկապատի մյուս կողմը։ Սպասեք, ես ձեզ կասեմ, թե երբ կատուն այնտեղ չի լինի, նորից ասաց չարաճճի կաչաղակը։ Այդ գիշեր եւս կաչաղակը նստեց ծխնելույզի մոտ։ Աստված իմ, ասաց կինը, թագավորին տեսնելու պատճառով գործս մնաց, ամբողջ սենյակը փոշու մեջ կորել է։ Տես, ասաց ծերուկը, երբ կատուն այստեղ չի լինում, մկներ են խաղում։ Լավ, ասաց կաչաղակը եւ թռավ իր հիմար փոքրիկ բարեկամների մոտ։ Կատուն այնտեղ չէ, գոչեց կաչաղակը, վազեք պարտեզ, ձեզ ոչ ոք չի դիպչի։ Տեսեք, թե ես ինչ խելացի եմ։ Բայց կաչաղակը բոլորովին խելացի չէր։ Երբ առնետները, մկները եւ երաշտահավերը մտան պարտեզ, կատուն առաջվա պես պառկած էր լուսամուտի գոգին։ Փոքրիկները անմիջապես փախան։ Հաջորդ առավոտյան կաչաղակը կրկին թռավ իր հիմար բարեկամների մոտ։ Վազեք պարտեզ, ծերուկի կինն այս առավոտ ասաց, խնամքը սպանեց կատվին։ Առնետները, մկները եւ երաշտահավերը շտապեցին պարտեզ, բայց այս անգամ նրանք ավելի արագ փախան, քան երբևէ։ Այս անգամ կատուն համարյա բոլորին վնասեց։ Մեր մայրերը ճիշտ էին, ասացին նրանք զղջալով։ Խատուտիկի տերևները ավելի հյութեղ են, քան կաղամբի տերևները, ասացին առնետները, որոնց ականջները վնասվել էին։ Խոտի սերմը ավելի քաղցր է, քան կարկանդակը, ասացին մկները, պոչերով իրենց մեջքերը շոյելով։ Որդերը եւ հատապտուղները ավելի համեղ են, քան խնձորները, ասացին երաշտահավերը, փորձելով ցույց տալ, որ իրենց պոչերից փետուրներ չեն պոկվել։ Մեր արոտավայրը ամենալավ տեղն է աշխարհում, միասին ասացին առնետները, մկներն ու երաշտահավերը։ Գնանք, խաղանք թաքստոցի, աչքակապուկ, տուն-տունիկ։ Այ ապրեք, ասաց մայր առնետը, համբուրելով առնետներից ամենափոքրի քերծված ճակատը։ Շատ ապրեք, ասաց մուկը, ձեռքը դնելով մկներից ամենափոքրի քերծված մեջքին։ Վայ, ապրեք դուք, իսկապես ապրեք, ասաց մայր երաշտահավը, մի մեծ ворդ տալով երաշտահավերից ամենափոքրին։ Մայրիկներին պետք է լսել, միասին ասացին 3 մայրերը։ Փոքրերն էլ էին այդպես մտածում։ Չարաճճի կաչաղակը շատ բարկացավ։ Նա թռավ գնաց ու էլ ետ չեկավ։